մեր դատաիրավական մարմինների ներկայացուցիչների հետ ժամանակ առ ժամանակ քննարկում ենք, թե ինչպես ավելի էֆեկտիվ դարձնենք, բայց ես ուզում եմ այդ թիվը, որտեղ շատ հնչեղ է, 90% աճ առանձնապես ծանր հանցագործությունների, դա կապված է օրենսդրության փոփոխության հետ։ Նախկինում այն դեպքեր, հիմա մարդը բան եղավ, հանկարծամահ եղավ, հանկարծ բոլոր դեպքերում հարուցվում է քրեական գործ, այսինքն առաջ, եթե կար հիմք, որ մարդուն սպանել են, եւ ոչ թե հանկարծամահ միայն այդ ժամանակ էր քրեական գործ հարուցվում, հիմա բոլոր դեպքերում հարուցվում է քրեական գործ, եթե հանկարծամահ եղել, դա հերքվում է քրեական գործով, եւ հարցը այդպիսի լուծում է ստանում, եւ ինչպես եւ խոսել ենք նաեւ տարբեր մեր աշխատանքային ֆորմատներում, իհարկե այն խնդիրները, որ մենք ունենք կապիտալ ներդրումների ոլորտում, կապված ճանապարհաշինության հետ, դպրոցաշինության հետ, ընդհանրապես շինարարության ոլորտում, պետական շինարարության վերաբերյալ, մենք դրա մասին բազմիցս խոսել ենք։ Այս տարվա հունվարին ես երեք դրա մասին ակնարկեցի, բայց ուզում եմ հիմա ավելի, բայց հետո մտածել ենք, բայց հա, որ դադարեցրինք ինչ, իսկ դրանից ի՞նչ ա փոխվելու մեր կյանքում, որովհետև այն պրոբլեմները, որոնց մասին մենք ի ցույց ենք դնում, դա պրոբլեմների մի մասն է ընդամենը, բայց այնքան խորը, մենք պրոբլեմներ ունենք նախագծման փուլում, մենք պրոբլեմներ ունենք տեխնիկական հսկողության փուլում, մենք պրոբլեմներ ունենք շինարարության փուլում, մենք պրոբլեմներ ունենք գնումների փուլում, բոլոր փուլերում մենք ունենք պրոբլեմներ, մենք պլանավորման փուլում էլ ունենք պրոբլեմներ, մենք գնացինք բանում Էջմիածնում նոր բանա կառուցվել այդ սպորտ դահլիճ դպրոցի համար, հիմի սպորտ դահլիճը շահագործման ենք հանձնելու, դպրոցը քանդենք, որ նոր դպրոց կառուցենք, այսինքն այսպիսի բաներ կա, որ չի կարա մտքովը տանցնի ուղղակի տենց բան, կամ այդ նույն տեղն էր, ոնց որ դահլիճը բեմա սարկած, բեմի ու առաստաղի բարձրությունը, որ նայում ես, անտրամաբանական է, սխալ է նախագծված, որովհետև եթե բարձրությունը նորմալը լինի, բեմը չի երևա, բեմը այնքան բարձրացրել են, որ արդեն համարյա տանիքին է հասնում, բեմի վրա սենց պետք է քայլենք, այսինքն իրականում բան ենք, հիմա ժպտում ենք, բայց իրոք շատ էմոցիոնալ բան իրավիճակներ ենք ունեցել, հիմա պարոն Վարդայան, դուք արդեն մի ամիս կա, որ պաշտոնավարում եք, թե չէ, հասցրել եք ինչ-որ բան նայեք, դիտարկեք, ինչ-որ հետևություններ անեք, ձեր տպավորությունն ինչ է, ինչ պետք է անեք, հա Միչայլոս, քանի որ դուք բուհական համակարգից եք նաև գալիս, ստեղելի պետք է այս բոլոր շերտերում մենք կրթության ոլորտի պրոբլեմի հետ ենք, որովհետև պլանավորում դա կրթությունա, նախագծում կրթությունա, իհարկե ես չեմ, կան բազմաթիվ մասնագետներ, բայց այդ մասնագետների թիվը այնքան չի, որ իրենք կարողանան սպասարկել մեր այսօրվա ծավալները, մանավանդ մասնավոր հատվածում էլ շինարարության բումա և պետական հատվածում շինարարության բումա, այսինքն մասնագիտական ռեսուրսը չի հերիքում, որպեսզի մեր այս բանը, այս պահանջը սպասարկի, հիմա ծրագրերը, հիմա և մասնագետների պահանջարկը առաջանում է, ենթադրվում է աշխատավարձերը կբարձրանան, գրավչությունը կմեծանա, բայց եթե հիմա կանգնեցնենք, այդ պրոցեսն էլ կկանգնի և կգնա դեպի ներքև, և էլի երկարաժամկետում էլ այդ հարցը չի լուծվի, բայց ամեն դեպքում ո՞րն է ձեր տպավորությունը, առաջին տպավորությունները։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ես ընթացքում իրականացրել եմ շրջայթ որոշ դպրոցներում, մարզադահլիճներում, նաև հանդիպումներ եմ ունեցել շինարարների և նախագծողների հետ, մի քանի խումբ խնդիրներ են վերհանվել, որոնք բնորոշ են բոլոր շինարարության ընթացքում գտնվող օբյեկտներին, դրանց վերաբերյալ տրվել են նախագծային լուծումներ կամ շինարարության տեխնոլոգիայի փոփոխման, շինարարության կազմակերպման լուծումներ, և կուղարկենք բոլոր շարունակության մեջ գտնվող շինարարական օբյեկտներին, որպիսի նրանք վաղորոք շտկեն այդ խնդիրները և մենք չունենանք հետագայում խնդիրներ։ Կենտրոնացել ենք հիմա ուշադրությունը առաջիկա երկու ամսում հանձնվող ավարտին մոտեցող շինարարական օբյեկտների վրա, զուգահեռաբար իրականացնում ենք նաև օգտագործվող շինարարական նյութերի
բնութագրիչների հստակեցում, այսինքն եթե պատուհանա օգտագործում, պատուհանի պրոֆիլին ներկայացվող պահանջները ինչպիսին պետքա լինեն։ Եվ ուզում եմ ձեզ վստահեցնել, պարոն վարչապետ, որ նոր սկսվող օբյեկտներում, շինարարական օբյեկտներում այդ բոլոր խնդիրները հաշվի կառնվեն, եւ մենք չենք ունենա նմանատիպ խնդիրներ, այն ինչը որ արձանագրվել է նախկինում։ Որոշակի փուլում, շինարարության որոշակի փուլում գտնվող օբյեկտներում ձեր նշած օրինակը շատ տիպիկ տեղին օրինակ է, որ բեմը արդեն իսկ կառուցված է, բայց մարդիկ հնարավորություն չունեն որոշակի ամբողջ հասակով մտնելու եւ դուրս գալու, դրանց վերաբերյալը իրականացվում են որոշակի տեղային հնարավոր լուծումներ, բայց որոշ տեղերում ցավոք սրտի այս պահին հնարավոր չի իրականացնել որոշակի շտկումներ։ Միևնույն ժամանակ իրականացնում։ Այնտեղ, որտեղ ես գնացել եմ, իհարկե չափազանցրին, այն չի, որ այդպես կռացած են բանանում, բայց դա երևում է, որ սխալ կա։ Միևնույն ժամանակ ձևավորել ենք աշխատանքային խմբեր, որոնք շրջայց են իրականացնելու բոլոր դպրոցներում, եւ ոչ մենակ ակնադիտական ուսումնասիրություն են իրականացնելու, այլ նաեւ գործիքային ուսումնասիրություն են իրականացնելու արդեն իսկ կառուցված օբյեկտներում, այն թաքնված աշխատանքները, որոնք ակնադիտական եղանակով տեսանելի չեն, որպեսզի բացահայտվեն թերությունները եւ միջոցներ ձեռնարկենք շտկելու այդ թերությունները շտկելու ուղղությամբ։ Զուգահեռաբար նաև մշակվում է շինարարության որակի, ֆինանսական հոսքերի եւ ժամանակացույցի հսկման ավտոմատացված համակարգ։ Կարծում եմ, մեկ ամսվա ընթացքում այդ ավտոմատացված համակարգը արդեն կներդնենք, փորձնական կիրառենք, որը ավելի օբյեկտիվ, արագ տեղեկատվություն կտրամադրի մեզ եւ կմեծացնի վերահսկողությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան։ Շատ կարևոր է ստավորում իրականացնենք եւ այլն։ Հիմա որ գնում ենք այդ դպրոցների այդ խնդիրները տեսնում ենք, կարող ենք չնկատելու տալ, ասել դե ասել ենք դպրոց, հեսա դպրոց է, դպրոց չի, ինչով դպրոց չի։ Բայց հենց այդ ամբողջ խնդիրը, որ մենք պետք է նաև մեր ծրագրերի կատարման ընթացքին արձագանքող լինենք եւ առերեսվենք այն իրավիճակների հետ, որ ունենք։ Եվ այդտեղ է առաջնորդությունը, որ մենք պետք է կարողանանք նաև որոշումներ կայացնել։ Եվ այս տրամաբանության մեջ, հարգելի գործընկերներ, էլի մենք դա արել ենք, խոսել ենք բազմաթիվ առիթներով, եւ ես շատ կարեւորում եմ այն հայեցակարգը, որը ըստ էության ամբողջացած ես խորհրդանում ներկայացրեցի, որ մենք պետք է կենտրոնանանք իրական Հայաստանի խնդիրները լուծելու, հասցեագրելու եւ մեր բոլոր քաղաքականությունները, արտաքին եւ ներքին, այդ հենքի վրա կառուցելու վրա։ Եվ սա է այն որոշումը, որ մենք մեր առաջնորդության շրջանակներում կայացրել ենք եւ պիտի արձանագրենք այդ որոշումը եւ աշխատենք այս տրամաբանությամբ։ Ընդ որում, ասում եմ, խնդիրները շատ են, բայց ով պետք է լուծի այդ խնդիրները։ Մենք պետք է լուծենք այդ խնդիրները։ Ընդ որում առանց երկմտությունների, իհարկե կարևոր է, որ մենք բովանդակությունը լիարժեք տիրապետենք, ես էլ, որովհետև մենք խոսույթներ ենք օգտագործել շատ երկար տարիներ, ընդ որում համապետական, համազգային մակարդակով, բայց այդ խոսույթի բովանդակության մեջ չեն խորացել, դա ինչ է նշանակում։ Մեզ թվում է, թե մենք ոնց հասկանում ենք կամ ոնց ուզում ենք հասկանանք, դա հենց դա է նշանակում, բայց միշտ չի, որ այդպես է, եւ պետք է համոզվել, որ այդպես լինի միշտ, որ մեր հասկացածը ճշգրիտ է, եւ մեր հասկացածը այդպես հասկանում են նաեւ նրանք, ում հետ մենք հարաբերվում ենք։ Ու այս մոտեցումը կարծում եմ, որ արդյունավետ եւ ճիշտ մոտեցում է, եւ համոզված եմ, որ այս մոտեցումը ընդունվում է նաև մեր հանրության կողմից։ Ինձ համար դա էլ է ակնհայտ, որովհետև այն տրանսֆորմացիան, որ տեղի է ունեցել մեզ հետ, այդ տրանսֆորմացիան տեղի է ունեցել մեզ հետ, այն ըմբռնմամբ, որ մենք ասելով պետք է նկատի ունենալ կառավարությունը,
կառավարող մեծամասնությունը եւ հանրության մեծամասնությունը, որովհետեւ կառավարության մեծամասնությունը, կառավարող մեծամասնությունը հանրության մեծամասնության հետ առնվազն օրգանական կապ ունի իր ծագումնաբանության բերումով, որովհետեւ ի վերջո կառավարող մեծամասնության ծնողը հանրության մեծամասնությունն է, հենց սրանում է ժողովրդավարության ամենակարևոր էությունը եւ առանձնահատկությունը։ Բայց ես ընդամենը ցանկացա այս երկու կետերը, որոնք այս պահին այդ եմ, որ այն շատ հնչեղ թվեր են հնչել, այն մասին, որ տասնյակ հազարավոր ՏՏ ոլորտի մասնագետներ գնացել են Հայաստանից, այսինքն մենք իրականում նախորդ տարվա նկատմամբ փոքր, բայց աճ ունենք, եւ այն, որ մեր մոտ առանձնապես ծանր հանցագործությունների 90% աճել են, այո, վիճակագրությամբ այդպես է իրոք, բայց ես արդեն ասացի, թե դա ինչի հետ է կապված։